Հայաստանի եւ Արցախահայության շուրջ կործանարար զարգացումների արկայության մասին է հայտարարել խորհրդարանի ղեկավար Ալեն Սիմոնյանը Գերմանիայում։ Ֆրիդրիխ Նաուման հիմնադրամում ելույթի ժամանակ Սիմոնյանը նկատել է, որ Հայաստանի իշխանությունը ուզում է փոխել հարաբերությունների որակը մի տարածաշրջանում, որտեղ այլևս անվտանգ չէ։ Սիմոնյանը չի մոռացել հիշեցնել, որ Հայաստանի ԿՊԱ-ական իշխանությունը հանդես է գալիս տարածաշրջանում խաղաղության դարաշրջան բացելու օրակարգով։ Այսօր շատերի ուշադրությունից վրիպում են հարավային Կովկասում Հայաստանի եւ հայաբնակ Լեռնային Ղարաբաղի շուրջ ոչ պակաս կործանարար զարգացումները։ Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց սեփական ինքնությունը համապատասխան ապրելու իրավունքը մշտապես ոտնահարվել է, ինչպես խորթային, այնպես էլ անկախ Ադրբեջանի կողմից եւ մեծ թափով շարունակվում է անարգվել մինչ օրս։